Բարև ձեզ։ Հարգելի քաղաքացիներ, նախ կարևոր հայտարարություն։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության անձնագրային և վիզաների վարչությունն ու տարածքային անձնագրային ծառայությունները հունիսի 5-ից 15-ը կաշխատեն ժամը 9-ից 11-ը բացառությամբ շաբաթ և կիրակի օրերի։ Անձնագրային ծառայությունների կողմից կիրականացվեն միայն տպագրված և դեռևս քաղաքացիներին չհանձնված անձնագրերի նույնականացման քարտերի և հանրային ծառայության համալայնիշերի տրամադրման աշխատանքներ։ Հորդորում ենք անձնագրային ծառայություններ դիմել միայն նշված հարցերով, այլ գործառույթներ չեն իրականացվելու։ Հաջորդիվ տեղեկացեք Հանրապետությունում օպերատիվ իրավիճակի մասին։ Համաձայն օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հունիսի 3-ից 4-ը ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 42 դեպք, որից 7-ը նախկինում կատարված։ Մասնավորապես գրանցվել է մարմնական վնասվածք հասցնելու 15 դեպք, անձնական ունեցվածքի գողության և խարդախության 3-ական, խուլիգանության, պաշտոնական լիազորությունների չարաշահման ու ծեծի 2-ական դեպք։ Արձանագրվել է կողոպուտի բնակարանային գողության, յուրացման կամ վատնման, հարկերից խուսափելու, զենք զինամթերքի արգրավման, իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնության, սառը զենքի հայտնաբերման ու բժշկական օգնություն և սպասարկում իրականացնողների կողմից մասնագիտական պարտականությունները չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու 1-ական դեպք։ Հայտնաբերվել է 1-ան հետ կորած և 1 հետախուզվող։ Բացահայտվել է նախկինում կատարված մարմնական վնասվածք հասցնելու 4, բնակարանային գողության 2 և անձնական ունեցվածքի գողության 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 11 պատահար, 15 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։